դուք ասացիք, որ սուբսիդիաներից կհրաժարվեք, խնդրում եմ բացահայտեք, ինչ կարգի սուբսիդիայի մասին է խոսքը, որովհետև հնարավոր է, որ գտնվեն մարդիկ կամ բարերարներ կամ չգիտեմ, կազմակերպություն, որը թողը կտա, որովհետև առանց դրա բնականաբար դժվար կլինի։ Եվ երկրորդը, եթե առաջարկվի լույսը, գազը, ջուրը, կոմունալ բոլոր ծախսերը դուք մուծեք, այդ սուբսիդիաներից էլ հրաժարվեք, վարձնել, չգիտեմ, եթե տարածքն են ձեր չի, վարձնել տակ, կաշխատեք, թե չէ, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, իհարկե կաշխատենք, մենք գոյթատրոնն ենք, մենք 30 տարիուց ավել աշխատում ենք այս թատրոնում, 14 տարի այս թատրոնը ինքնաֆինանսավորմամբ է աշխատել, այո, խոսքը գնում է 34-35 միլիոնի մասին, տարեկան, մենք ստանում ենք 11 ամսվա աշխատավարձ, 12-րդ աշխատավարձը մեր արտաբյուջեից է վճարվում, այո, կաշխատենք, ճանապարհներ կգտնենք, պետք է պահենք այս թատրոնը, մեր թատրոնը, այդ դահլիճը, որում դուք նստած եք, ես իմ ընկերների հետ, այդ սվարկից սկսած, այդ սաղ մենք ենք մեր ձեռքերով սարքել, գույքը սեփական է, բացառությամբ մի քանի կանդիցիաներ, որը պետական բալանսի վրա է նստած, մի քանի համակարգիչ, այդ բաներն են ու մի խոսքով, այո, կաշխատենք, կգտնենք տարբերակներ, հովանավորներ կփորձենք գտնել, այդ դուք կաք, այդ հանդիսատեսեք, մենք պայքարում ենք, պայքարելու ենք, գնալու ենք մինչև վերջ, սրանից հետո մենք էլ ուրիշ տեղ չունենք գնալու, մերը էսը։ Ուզում եմ շարունակել։ Եթե պարտվենք, ուրեմն կպարտվենք մենք մեր հանդիսատեսը, եթե կհաղթենք, կհաղթենք մենք հանդիսատեսը և նախարարությունը։ Կեցե նորին մեծություն թատրոնը։ Ուզում եմ շարունակել, տնորենի խոսքը ձեր հարցի պատասխանը էլի, հաստատ այստեղ ոչ մեկս 80,000 դրամի համար չենք աշխատում, ավելին կարող եմ ասել, դա մեր մի օրվա կամ երկու օրվա ծախսելու փողն է, էլի, երբեք տենց մոտեցում չի ունել, չի եղել, հա, մոտավորապես, հարցը այստեղ երևի փողը, երևի չէ, հաստատ փողը չի, գումարը չի, չնայած իրանք ինչ խոսում են, փողից են խոսում, ուրիշ բան, որ իրենց համար թատրոնը դա ընդամենը պոակա, ու հենց Խզմալյանի ելույթում տենց ասում, որ ընդհանրապես պայքարում են պոակի համար, ձեր համար պոակա, մեր համար թատրոնա սա, ու շատ լուրջ թատրոնա, ու հետաքրիրա, որ իրեն հարցնում են, ասում են, իսկ այն թատրոնները, որ փակվեցին, ինչա, ինչ օգտվեցիք, ինչ շահեցիք, ասում է, իա ոնց չեք նկատել, 20 շտատ իջացրել են համազգայինի վրա, այդքանով շահել են, եւ մի աբսուրդ բան էլ են ասում, էլի, ասում են, մենք չենք փակում թատրոնը, համասնա մենք չենք փակում թատրոնը, համասնա մենք դարձնում ենք թատերախումբ, մոտավորապես նմանա, որ գան քեզ ասեն, մենք քեզ քո տնից չենք առնում, ձեռիցը չենք առնում, ուղղակի դու ստեղ արդեն տան որ կլինես, մոտավորապես այս բաներ են ասում, էլի եմ ասում, ոչ մեկս փողի համար չի աշխատում այս թատրոնում, ու չենք էլ պատրաստվում, այդ գումարը կարանք նվիրենք իրենց, ուղղակի թողեք հանգիստ, մենք կաշխատենք մեր թատրոնում, շնորհակալություն։